Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն ամեն ընտրության մասնակցել է ինչ-որ թեզերով տարբեր, սկզբում թալանի վերադարձ էր, արդարության հաստատում էր, տնտեսական հեղափոխություն էր, խաղաղության դարաշրջան էր։ Մենք տեսանք, որ այդ ոչ մեկ իրականում, հա, կյանքի չկոչվեց, տեղի չունեցավ։ Հիմա այս ընտրություններին էլի ըստ երևույթին մասնակցել են թալանի վերադարձ թեզով։ Ես խնդրում եմ ձեր գնահատականը, սրանք եւ որքանով է իրատեսական, հաշվի առնելով որքանով է իրատեսական կոռուպցիայի դեմ պայքարը ՔՊ-ի տեսանկյունից, որտեղ մենք տեսնում ենք մշտական կոռուպցիոն դրսևորումներ, մենք տեսնում ենք անիվ, մենք տեսնում ենք քաղաքացիական պայմանագրի այսպես կոչված դրամահավաքներ եւ բազմամիլիոնանոց փոխանցումներ շատ կասկածելի, մենք տեսնում ենք կնոջ հիմնադրամը եւ այս պարագայում մեկ էլ թալանի մասին խոսակցություն ու այդ թեզով գնալ ընտրությունների։ Ես հիշեցնեմ հենց Նիկոլ Փաշինյանի թեզերը 18 թվականին։ Ինչ էր ասում։ Ասում էր. մենք ունենք փայլուն ժողովուրդ, կիրթ, խելոք, փայլուն ժողովուրդ, ունենք փայլուն երկիր, բայց ժողովուրդ ջան, դուք վատ եք ապրում, որովհետև այս նախկինները, այս թալանչիները, այս սա բարիքները տանում են, ձեզ փայ չեր անցնում։ Մենք այդ թալանածը կվերցնենք, կբերենք, ձեզ կբաժանենք, բայց մենք ունենք փայլուն ժողովուրդ։ 7 տարի անց ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը։ Ասում է, դուք վատ եք ապրում, որովհետև դուք թամբալ եք, ծուլ եք, փնթի եք, վախկոտ եք, 13,000 դեզերտիր։ Սա է, չէ՞։ 18 թվականի թեզերը եւ հիմիկվա թեզերը։ Եւ կոպիտ ասած, կրթելու, լվալու կարիք կա այս ժողովրդին եւ կնոջ հետ լծվել են այդ գործին։ Ինչ է հիմա սա ասում։ Որովհետեւ ժողովրդի կյանքը չի լավացել, հակառակը վատացել է։ Աղքատությունը մնում է այդ 24%-ի վրա։ Հիմա ինչ ես։ Կամ պիտի ընդունի, որ թալանչին ինքն է դառել, համար 1, կամ այլևս 18 թվականի փայլուն ժողովուրդ եւ այլ եւ այլ, սա չի աշխատի։ Իսկ քանի որ հետո այսօրվա իշխանությունը ուղղակի վարպետ է, բոլոր մեղքերը գցել ինչ-որ մեկի վրա։ Ուղղակի վարպետ են, չեմպիոն են։ Սենց բան կա, ասացվածք կա, ասում է, խելոք մարդիկ դժվար իրավիճակում լուծումներ են փնտրում, իսկ ապուշները մեղավորներ։ Հիմա մենք առերեսվել ենք նման վիճակի հետ։ Հիմա կոռուպցիայի մասին։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը լրիվ նոր խոսք է ասել կոռուպցիայի գործում։ Սա ֆենոմենալ է։ Ես իրեն համարում եմ կոռուպցիայի Էյնշտեյն։ Օրինակ, Անիֆի բանը դուք հիշատակեցիք։ Ստեղծել հիմնադրամ, լցնել այդ հիմնադրամը 65 միլիոն դոլարով հարկատուների փողով։ Հետո ստեղծել օֆիս։ Ընկեր, հարազատ, խնամի, բան, ընտանիքների անդամներ տեղավորել այդ օֆիսում, 2 ամիս այդ փողը անհետացել։ Այս մարդը Դեվիդ Կոպերֆիլդն է։ Գիտեք, չէ՞, ով է Դեվիդ Կոպերֆիլդ։ Այդ որ շենքեր են կորչում, մեքենաներ են կորչում ու անհետացել է։ Սա նոր խոսք է կոռուպցիոն մտքի հետ գործում, իսկապես նոր խոսք է։ Սրանց ճակատներին պետք է սենց տատու անել։ Կոռուպցիոն հանճարներ։ Եվ երկիրը սարքել են սենց կոռուպցիայի դրախտ։ Հիմա այդ մեկ օրինակն է, բայց լավ, սա մոռացել է, հիմնադրամ համահայկական։ 100 միլիոն դոլար հիմնադրամից փոխանցվել է բյուջե եւ անհետացել։ Ոչ, անհետացել է։ Առցանցային ես մասնակցել եմ այդ նիստի, այն ժամանակ ես հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ եմ։ Ասում, հաշվետվություն գոնե պիտի ներկայացնեմ։ Ո՞ւր ա գնացել այդ փողը։ Ում, ասում էր, ում պետք էր, ինչի համար պետք էր ծախսել ենք, վերջ։ Հետո ինչ որ թղթեր տվել են, չեն տվել, չգիտեմ, բայց պատասխանը սա էր։ Թուղթ էլ չի։ 100 միլիոն դոլարը եկել եւ անհետացել է։ Բազմաթիվ այլ օրինակներ։ Այդ մանկապարտեզի այդ դեպքեր, երբ որ գնում են այդ, սա մանկական խաղեր է։ Ինչ որ այդ շինարար մի քիչ ցեմենտ ա գողանում, մի քիչ արմատուրա, մի քիչ բան, որ թաղապետը մի քիչ փող ունենա, եվրոօպտիմիստին էլ փոխանցի իր տիրոջ։ Հիմա, բայց սա համեմատության այն մյուս արածների հետ, սա ինձ մանկական ինչ որ բան է, չայևոյ է, կոպիտ ասած։ Կոռուպցիոն դաշտի չայևոյն է, որ սենց փայ է ասում ուրիշներին։ Հիմա դուք ուզում եք ասել, որ 65 միլիոն դոլար կարա ցնդի ուղղակի եւ առաջի դեմքը դրա հետ առնչություն չունենա։ Հիմնական հարցը սա է, քանի տոկոսն է գնացել այդ օֆիսին եւ քանի տոկոսն է գնացել շեֆին։ Ես մի քիչ այլ փորձեմ նայեք, լայն ավելի այս հարցին նայել։ Պարտքը ավելացրել են 7 միլիարդ դոլարով։ Տարին 1 միլիարդ մոտավորապես։ Հիմա առարկայական ինչ են արել այդ 7 միլիարդով, որ մենք սենց գնանք նայենք, տեսնենք, հիմա։ Ասենք, այ սա է կառուցվել, սա է կառուցվել, սա է կառուցվել, բան չկա։ Ասֆալտ մի քիչ։ Էդ էլ ամեն տարի, իմ ժամանակ ասֆալտ որ անում էին, հետո ռեմոնտը 8 տարի հետո պիտի լիներ, նորմատիվը սա է։ Հիմա մեր ժողովուրդը սովորել է, արդեն երևի գիտի, թե ամեն տարի պիտի ռեմոնտ անես այդ ասֆալտ։ Հիմա նայեք, ես մի օրինակ բերեմ, համեմատության մեջ, կարծում եմ, թող ժողովուրդը ինքը այդ եզրակացությունների գա։ Կրկ Կրկորյանի Լինսի հիմնադրամով այստեղ ծախսվել է 230 միլիոն դոլար։ Դա 7 միլիարդից մոտ 30 անգամ քիչ է։ Մոտ 30 անգամ։ Հիմա Երևանում ամեն քայլափոխի ես կարող եմ ցույց տալ, թե ինչ արվել 230 միլիոն դոլարով։ Օրինակ, Երևանում թատրոններն ա վերանորոգվել, Սաց օպերայի եւ ֆիլարմոնիկ եւ մյուս թատրոններ, թանգարաններն են կապիտալ վերանորոգվել։ Մի այդ Սարալանջի ճանապարհ, ամբողջությամբ նոր ճանապարհ, թունել ա, հրապարակի տեսքն ա վերափոխ։ Մոտ մի 10 փողոց կապիտալ վերանորոգվել է։ Դրան գումարենք Գյումրի, թաղամասեր, Սպիտակի ամբողջ կենտրոնը, դրան գումարենք Սելիմի ճանապարհը, լիքը բաներ։ Արդեն չեմ էլ կարող, այդ հիշողության բազաս չի երիքում սենց բաներ, այդ ծավալը, այդ ամբողջը հիշել։ Ամեն քայլափոխի տեսնում ենք, թե 230 միլիոն դոլարով ինչ է կարելի անել։ Հիմա 30 անգամ շատ փողով ինչ են արել։ Հարց չի առաջանում։ Սա այն որ ասում են կոռուպցիոն մտքի թռիչք եղավ։ Լրիվ ուրիշ ծավալների, լրիվ ուրիշ դաշտի մեջ են մտել, սենց տիեզերական ինչ որ բաներ։ Սենց որ նայում ես, ասում ես, ես ինչ է կատարվել, ես համոզված եմ, որ այդ 7 միլիարդից առնվազն 2 միլիարդը փոշիացել, ուղղակի կորել է։ Առնվազն 2 միլիարդ։ Եվ իմ հետևությունը սա է, ես հիմնավոր կասկած ունեմ, որ այսօր Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ամենից հարուստ մարդն է։ Ես իրենից մի 10 անգամ, 15 անգամ, չգիտեմ որտեղ եմ, էլի։ Նույնիսկ երբ ասում եմ, даже обидно։ Այսօր սա է, հիմա թող ուրիշ բան ապացուցեն, թող ցույց տան, թե ինչ են անում։ Եվ այս ամենը բացահայտվելու է մեկ տարի հետո։ 2-ից 4 ամիս ժամանակ է պետք լինելու, որ շոու դառնա ուրիշ ձև։ Սա ժողովուրդը կարա պոպկորնով նայի եւ հիանա ազնիվ հեղափոխականների կոռուպցիոն մտքի թռիչքով, թռիչքով, էս է լինել։ Սա փաստերն է։ Եւ վերլուծությունը եւ համեմատականները։ Երևանը փոքր քաղաք, տենց մեծ չի, Հայաստանի համար մեծ է։ Չէ, դուք չեք լսել ինչ արժի շինթույլտվությունը։ Սա լսել։ Հիմա մի անձրև ա գալիս, քաղաքը բան ա, Վենետիկն ա դառնում։ Okay եք սրա հետ։ Եվ հիմնականում այդ Անիֆի այդ հրաշքը անողը հիմա Երևանում է հրաշքեր գործում։ Մեր ժողովուրդը okay է դրա հետ։ Ինչ ասեմ։ Անգամ կուսակցական, կուսակցությանը արված դրամահավաքի շատ կասկածելի դեպքերով, որ քրեական գործեր էլ կարծես թե տեղից չշարժվեցին, չեղան, ասացին դատախազությունը աչք փակեց այդ ամենի վրա, այսինքն այդ կոռուպցիան արդեն կուսակցական մակարդակ Կոռուպցիան համատարած դրսևորում։ Բայց հիմա ինչի են աշխուժացրել այդ թեման։ Իմ գույքի թեման, չէ՞։ Սենց են նկարում, հետո ձախից աջ են նկարում, աջից ձախ են նկարում, հետո վերևից ներքև, ներքևից վերև, բայց բովանդակությունը նույնն է, ասենց հեքիաթային պատմություններ։ Հետո օդից են նկարում, դրոն են բարձրացնում, հետո ինչ որ ում հետ ինչ կապ ունեն, փորձում են իմ անունս, ինչ ուրիշի համար հաղորդում են պատրաստում, դատախազությունը մեկնաբանում է, ուրիշի մասին է, ուրիշի քրեական գործի մասին է, կեսը իմ մասին է, որ կապ չունեմ այդ քրեական գործի հետ, նույնիսկ վկա չեմ։ Հիմա սա է։